Բարեբախտաբար ջան, այսօր պետք է սթրիմ անենք Call of Duty Modern Warfare 2-ը, որը նորա դուրս եկել, շատ գազան խաղա, անցնելու ենք ամբողջ սյուժեն, բայց այսօրվա սթրիմը չի կայանա, որովհետև ես նորը մեկետում, իսկ հիմա համարյա ժամը 10-ն է արդեն, ես ուզում եմ շատ երկար խաղայի, փոքրիկ դեպքի կա պատահել, դժբաշտիկ պաշտաշաշտ, փոքրիկ մեքենայի հետ կապված, մատ յաշիկ, սենց եկելա, չէ, լավ, ինքը չի եկել, ես եմ զատի տվել մատ յաշիկի, մի խոսքով, հավեսով ծանոթացանք, բան արինք, փուճուր, սենց քսմս է եղել, մի քիչ ուշ եկա տուն, ոչ մի լուրջ բան չի եղել, ես լիշտով չանանգստանաք, իմ հետ ամեն ինչ նորմալ է, մեքենաներն էլ զուտ պոլիշի պահեր կա թեթև, ամեն ինչ նորմալ է, բացի այդ էլ մի քիչ հարսանիքի պահերով եմ խառը, իմ չէ իհարկե, ոնց որ երջանասիր եմ շուտ-շուտ ասել, իմ հարսանիքն է, բայց իրա, մի խոսքով ընկերոջս հարսանիքն է հեսա, դրան ենք պատրաստվում ու մի քիչ դրա համար սթրիմների հետ կապված սենց ուշուշ լինում, վաղը առավոտը կլինի Uncharted-ի սերիան, այսօրվա վիդեոն եթե չեք տեսել, մտեք անպայման նայեք, ձայնով կառավարվող խաղը, վաղը մի խոսքով Uncharted 4 առավոտը երեկոյան կլինի մեր Modern Warfare 2 թազա խաղի սյուժեն, սթրիմով այս անգամ կանցնեմ, իսկ ուրբաթ օրը սթրիմ չի լինելու, որովհետև արդեն այդ հարսանիքի օրն է, ուրբաթ օրը կլինի Uncharted 4-ի հերթական սերիան։ Շաբաթ օրն էլ բոմբ վիդեո է, հերթական բոմբ վիդեոն է սպասվում, բայց ոչ Uncharted։ Նենց որ ակտիվ եղեք, այս վիդեոյի տակ իջեք կոմենտներ գրեք, լայքերը դրեք, ովքեր էլ առաջի անգամ են, անպայման բաժանորդագրվեք ալիքին, լավագույն կոմենտին ես կնվիրեմ 222 ռուբլի։ Դենց որ սպասվում ձեր կոմենտներին գնաց։